Սամվել Կարապետյանի թիմակիցները իրեն անվանում են ուժեղ առաջնորդ։ Ինչ կարծիք ունեք։ Դե իրանց համար ուժեղ է երևի, էլի։ Իմ համար չէ հաստատ։ Էլ ինչ ասեմ։ Կարապետյանի թիմակիցները իրեն անվանում են ուժեղ առաջնորդ։ Ինչ կարծիք ունեք։ Դե իր առաջնորդ, իր թիմակիցներն են ասում, հո մենք չենք ասում։ Սամվել Կարապետյանի թիմակիցները իրեն անվանում են ուժեղ առաջնորդ։ Ինչ կարծիք ունեք։ Ամեն մարդ էլ իր կարծիքը ունի, բայց իրականության համապատասխանում է թե չէ, դա հարցի մեկ էլ կողմն է։ Կարապետյանի թիմակիցները իրեն անվանում են ուժեղ առաջնորդ։ Ինչ կարծիք ունեք դուք։ Եթե ուժեղ առաջնորդ լինեին, ժամանակին այս երկիրը կսարքեին։ Սամվել Կարապետյանի թիմակիցները իրեն անվանում են ուժեղ առաջնորդ։ Ինչ կարծիք ունեք դուք դրա մասին։ Ես ամենից ուժեղը այս պահին ես գտնում եմ մեր ամենա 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 վերևին մեր Աստծուն։ Սամվել Կարապետյանի թիմակիցները իրեն անվանում են ուժեղ առաջնորդ։ Ինչ կարծիք ունեք։ Չեմ կարող ասեմ ճիշտն ասած։ Ինձ թվում է չէ, այդքան ճիշտ չի։ Ինձ թվում է։ Շնորհակալություն։